Լրագրող Արուսիկ Տիգրանյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում։ Արուսիկը երեկ է վերադարձել Վրաստանից։ Նա հայտնել էր, որ սա փոքրիկ արփի առաջին թռիչքն է։ Արուսը նաև իր Instagram-յան էջում հարցու-պատասխանը կազմակերպել, որի ժամանակ անդրադարձել է մի քանի կարևոր թեմայի։ Նրա հետևորդներից մեկը հարցրել էր, արդյոք նա փոշմանել է, որ երեխա է ունեցել։ Արուսը հետևյալ կերպ էր պատասխանել. «Ոնց կարող եմ փոշմանել, որ աշխարհի ամենանուրբ, պայծառ, լուսավոր մարդը որոշել է գալ, դառնալ իմ բալիկը. Անսահման շնորհակալ եմ, որ ունեմ իրեն»,» պատասխանել էր Արուսիկ Տիգրանյանը։ Նրան նաև հարցրել են, թե Հարութը ոնց նա որպես պապա։ «Լրիվ իր ափսեի մեջ», ասել էր Արուսը։ Լրագրողը նաև խոսել է հետ ծննդաբերական դեպրեսիայի մասին։ «Ծննդաբերությունից հետո երկու շաբաթ ամեն օր լաց էի լինում, բայց հետո անցավ, դեպրեսիա չեմ ունեցել, և այդ երկու շաբաթը նորմալ է համարվում»։ Արուսիկին նաև հարցրել են, թե քանի երեխա է նա ցանկանում ունենալ, ինչին նա պատասխանել էր. «Մեկ»։ Հավելենք նաև, որ Արուսը հղիության ընթացքում և արփիի ծնվելուց հետո շատ է քննարկվել ու քննադատվել։ Լրագրողին անգամ այնքան են խոցել վատ խոսքերն ու մեկնաբանությունները, որ նա որոշում է կայացրել ցույց չտալ երեխայի դեմքը։ Այդ թեմայով նա մի անգամ գրառում էր արել. «Այնքան վատ մեկնաբանություն գրող իդիոտներ կան Instagram-ում, որոնք չեմ ուզում, որ իմ մուսիկի հրեշտակային դեմքը տեսնեն»,» պատասխանել էր Արուսիկը իր հետևորդներից մեկի հարցին։ Արուսը նաև հավելել էր, որ չի պատրաստվում երեխայի դեմքը ցույց տալ նաև հետագայում։ Ինչևէ, առաջարկում ենք դիտել նաև մի քանի այլ լուսանկար։